Կամ այդ մանր մունր էդ որ առուցին են սպանել։ Արա լավ այդ ձիշով կա, այդ ձիշովի վրիժառու, վրիժառու ես Նիկոլ, վրիժառու ես գնա Ալիևի հետ, ամեն օր հանդիպում ես, ձեբիցը տան ճակատից գյուլի Ալիևին, կասեն վրիժառու ես։ Դու առուցից ես, գիտեք խի այդ առուցներին սպանել, իմ խորին համոզմամբ, այն որ Ծառուկյան ասեց, թոկամտնի որ ծառուցից մոտ այդ դրա համար է սպանել։ Դուք պատկերացնում եք սա դիշովի տեսակ, արա դու ինչ դիշովի մարդ ես, արա։ Ինչ դիշովի մարդ։ Նախ կենդանին, իմ համար կենդանին մարդուն շատ քիչ է զիջում մարդուց։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ ձեր մոտ էլ ասեմ, Մարամ ջան, ես նույնիսկ որ գնում եմ խանութ, սուպերմարկետ առևտուր անելու, ձուկ չեմ առնում։ Գիտեք ինչի համար։ Որտեւ աչքի դեմը սատկացնում այդ ձկին, այսինքն սատկացնում է տալիս է։ Այսինքն ես պատճառ չեմ դառնա սատկացնեմ կենդանու, որ տանեմ ուտեմ։ Հասկանում եք։ Նույնիսկ ասում եմ ձուկ չեմ առնում, որ դեմս չսատկացնի։ Ես այդ սպանության բանը չեմ դառնա, պատճառը չեմ դառնա։ Որ ասում կենդանին էլ առյուծը, շունը, արա մարդիկ իրանց տան անդամի նման սիրում են։ Այսինքն դու արդեն չնայած ինչ ենք զարմանում, մի ամբողջ սերունդ կոտորեցիր, առյուծը ինչա որ առյուծին չսպաների։ Ոնց է դիշովի, դու դիշովի են մուռ հանել, էլի դիշովի վրիժառությունն է։ Մուռ ես ուզում հանես, վրեժ ես ուզում լուծես, Ալիևին ճակատից գյուլի մի օր։ Սա որ հետ ես հանդիպումների։